Բյուրեղ թաղամասի հետևում են գտնվում, բարձր հարկում, միջանցքը մեծ ընդարձակ, հատակը դուբից եւ ինչ ունենք՝ 96 քառակուսի մետր, լուսավոր, անկյունային դիրքով, սանհանգույցը ամբողջությամբ առանձնացված։ Երկու ննջարաններն եմ ձեզ ցույց տալիս, շատ լուսավոր, տեսան դեպի Արա եւ Արագած լեռներ եւ կոնյակի գործարան։ Այսպես ցույց տամ, որ պատկերացնեք։ Շատ արևկող, հոյակապ դիրքով, մեծ ընդարձակ երկու ննջարանով, առանձնացված սանհանգույցով։ Այս ընդհանուր նախասրահի հատվածն է, սա մուտքի հատվածը։ Մտնում ենք արդեն ձախ կողմում երկու ննջարանները, սա մյուս ննջարանը։ Գույքից որոշ մասը մնալու է, որոշները դուրս կգան, դա արդեն կարելի է քննարկել։ Մեծ էլի ընդարձակ հյուրասենյակ ունենք, օդորակիչը բնականաբար կմնա, հեռուստացույցի այս ամբողջ գույքը սեղան աթոռներով դուրս կգա, կմնան բազմոցները։ Եվ գնանք դեպի փակ պատշգամբ, որը նախկինում բաց է եղել։ Այստեղ էլի ունենք թռչունների բազմազան տեսականի եւ տեսեք ինչ ընդարձակ պատշգամբ ունենք, որը կարող դառնա ննջարան։ Խոհանոցի ամբողջ գույքը եւ տեխնիկան նույնպես մնալու է։ 96 քառակուսի մետր լիկվիդացիոն արժեքով կենտրոնում Բյուրեղ թաղամասի հետնամասում։ Արժեքը կտեսնեք Telegram-ում։ Մանրամասների համար։